Շիրակի թեմի սոցիալ-կրթական կենտրոնում խաղաղության կորպուսի կամավորների աջակցությամբ կարի ուսուցման արհեստանոց է բացվել։ Սենյակը կահավորված է ժամանակակից կարի մեքենաներով ու անհրաժեշտ պարագաներով։ Ուսուցման տևողությունը 6 ամիս է, 1 խմբում 10 մասնակից կարող է ընդգրկվել։ Սոցիալ-կրթական կենտրոնն արդեն 10 տարի գործազրկների համար կարի ուսուցում է իրականացնում։ Առաջին ծրագրի ավարտին 2 մասնակետ աշխատանքի է անցել արհեստանոցում։ Նրանց ձեռքի արտադրանքը տրամադրվել է մարզի սոցիալապես անապահով ընտանիքներին։ Շիրակի մարզում կարի վարպետների պահանջարկը տարեց տարի ավելանում է։ Սոցիալ-կրթական կենտրոնը սերտորեն գործակցում է Գյումրու զբաղվածության տարածքային կենտրոնի ու գործարարների հետ։ Ուսուցման ավարտին լավագույն մասնագետներն աշխատանք են գտնում։ Հաջելիորեն զարմացած եմ եւ մխիթարված եմ այն իմաստով, որ ինչպես Կարինեն նշեց, այս սոցիալ-կրթական կենտրոնը տարիներ առաջ մեր ջանքերով ստեղծվեց ոչնչից, և այսօր հաջելիորեն զարմացած եմ և ուրախ եմ նրանով, որ արդեն իմ միջամտությունները և իմ դիտողությունները նվազագույնի են։ Ես արդեն գրեթե չեմ միջամտում սոցիալ-կրթական կենտրոնի գործունեության, և սոցիալ-կրթական կենտրոնը կարողացել է դառնալ ինքնուրույն, և ես, ինչպես ծնողը ուրախանում է, երբ որ իր զավակը դառնում է ինքնուրույն, կարծում եմ ծնողները չեն տխրում, երբ որ իրենց զավակները դառնում են ինքնուրույն, ուրախանում են։ Այդ նույն ուրախությունը հիմա ինձ մոտ է, որ ինչ լավ է, որ սոցիալ-կրթական կենտրոնը առանց իմ աջակցության, առանց իմ միջամտության, առանց իմ մասնակցության նույնիսկ կարողանում է ինչ-որ լուրջ ձեռքբերումներ ունենալ և այսքան բարեկամներ հավաքել, նամանավանդ կանանց, հսկայական բազմություն, որովհետև այսպիսի հարցերում կանայք միշտ ավելի ակտիվ են, և նաև իմաստնավորի հայ կանայք շատ ակտիվ են, և ուրիշ անգամներ էլ ասել եմ ես, որ մեր պատմության մեջ, մեր ժողովրդի պատմության մեջ, եթե մենք լուրջ կերպով ուսումնասիրության ենթարկենք, կտեսնենք, թե հայ կնոջ ներդրումը շատ ավելի մեծ է, քան հայ տղամարդու։ Լինելը փոխաբարձու ավելի մոտիկից եմ ծանոթ ձեր խնդիրներին և շատ ուրախ եմ, որ այսօր օգտվելով այս հնարավորությունից դուք կարողանում եք դարձյալ նոր գաղափարներով, նոր հնարավորություններ ստեղծեք գործազուրկների, շահառուների, աշխատանք ընտրողների համար, որոնք մի քայլով կարելի ասել, մի հնարավորությունով կարող են ավելի շուտ մտնել աշխատաշուկա։ Շնորհակալ կլինենք, եթե այս նախաձեռնությանը նաև գործատուները միանան և լինեն ոչ միայն սպարողի դերում մասնագետներ փնտրել, գտնել և տանելով, այլ նաև պատվիրատուն դառնան նմանատիպ ուսուցումների և ասենք իրենք ուղորտեն մարդկանց և իրենց ուղորտած մարդկանցով մենք կարողանանք վերապատրաստել և վերադարձնել այսպես աշխատանք։ Այստեղ վերապատրաստվելուց հետո կարողանան աշխատանք գտնել Գյումրիում գործող արտադրամասերից որևէ մեկում կամ դառնալ ինքնաբավ, քանի որ սա այնպիսի վարպետություն է, որը պարտադիր չի կիրառվի արտադրամասում, թեկուզ տանը իրենք կարող են ինչ-որ գումար վաստակել իրենց նոր ձեռքբերած հմտություններով։